Հասարակական կազմակերպությունների մասին նոր օրենքի համաձայն կազմակերպությունները մինչև այս տարվա փետրվարի 4-ը պետք է իրենց կանոնադրությունները համապատասխանեցնեին օրենքի դրույթներին։ Իրավաբան Մերի Հարությունյանը մեծ զրույցում նշել է, թե ինչ փոփոխությունների են կատարվում հասարակական կազմակերպությունների կանոնադրություններում։ Այլ իրավաբանական անձ ստեղծելու, այլ կազմակերպությունում կազմակերպության մասնակցության մասին որոշումների ընդունումը, կազմակերպության կառուցվածքի հաստատումը, կազմակերպության ամալմիների իրավական ակտերի պահանջներին, ինչպես նաև կանոնադրությանը հակասող որոշումների գործողությունների դադարեցումը։ Մերի Հարությունյանի խոսքով, պետական ռեգիստրում գրանցվելիս կազմակերպությունները շատ ժամանակ խնդիրների էին բախվում, որոնք հաճախ կապված են լինում ոչ թե կանոնադրության բովանդակության, այլ ձևական պահանջներ չկատարելու հետ։ Հաճախ նման օրինակի վրա կազմած կանոնադրությունները երկակի մոտեցում է դրսևորվում պետական ռեգիստրի գործակալության կողմից, մի դեպքում նրանք համարում են դա ընդունելի, մեկ այլ դեպքում հանդիպում են դեպքեր, երբ հաստի հետ կապված են խնդիրներ ունենում, նշվում է, որ պետք է հաստեն հստակեցվի, անպայման նշվի փողոց, շենք բառերը, ինչը եւս կարծում եմ առանց լուրջ փոփոխություն չէ եւ առանց դրանց էլ հնարավոր է իրականացնել կազմակերպության վերագրանցումը։ Մինչեւ փետրվարի 4-ը նոր օրենքին համապատասխանեցված կանոնադրության գրանցումը իրավաբանական անձանց պետրեգիստրում կատարվում էր առանց պետական տուրք վճարելու։ Այժմ անհրաժեշտ է 5000 դրամ պետական տուրք վճարել։ Միևնույն ժամանակ նշենք, որ կանոնադրությունների համապատասխանեցման պահանջի մասով օրենքում որոշ փոփոխություններ է կատարվել, որն ուժի մեջ կմտնի փետրվարի 17-ից։ Այս ժամկետը նոր օրենքով կարգավորված է իհարկե ամբողջությամբ, քանի որ 13-րդ հոդվածի 6-րդ մասը ամբողջությամբ ուժը կորցված է ճանաչվել։ Այսինքն ժամկետի առումով օրենսդիրը ոչինչ չնախատեսեց օրենքի փոփոխությամբ, միևնույն ժամանակ համապատասխանեցման պահանջը վերացավ։ Այսինքն այժմ կանոնադրության մեջ փոփոխությունները կարող են լինել ըստ ցանկության։ Այսինքն կմնա, որ հասարակական կազմակերպության լիազոր մարմինը, այսպես ասած կառավարման մարմինը, ով լիազորություն ունի փոխելու կանոնադրություն կամ նոր խմբագրությամբ հաստատելու, կմնա իրենց հայացողության արդյոք իրենք կցանկանան որոշակի դրույթներ համապատասխանեցնել գործող օրենքի պահանջներին, թե ոչ։